Ժողովրդական հայտնի խոսքը գողի ու այս դեպքում բաշի բոզուկի 40 օրն էլ չլրացավ։ Օրեր առաջ դերասանի վարպետության փայլող ճակերտավոր խիզախ լրագրողը ադրբեջանական մամուլի քաջ նազարը, որն իբր կրակա հերթերից թաքնվելով բացառիկ ռեպորտաժ էր փորձում պատրաստել, մինչև օրս իր տեղը չի գտնում։ Դերասան է, լրագրող թե զինվորական։ Թե երբ Ադրբեջանի զինված ուժերը համալրվեցին նոր զորատեսակով, թատերական զորքերով, հայտնի չէ, բայց որ զորատեսակի մարտիկները արդեն արագ ու օպերատիվ գործի են անցել, զվարճալի փաստ է։ Սկսենք ամենասկզբից։ Շնչակտուր, հևի-հև ու վախեցած Իբրահիմը անհայտ տեղից ու անհայտ կրակահերթերից պատսպարված ջանում է լուսաբանել մարտերը։ Իր գործից գոհ, շունչ քաշելը չէր խանգարի։ Բայց արի ուտես, որ քաջարի լրագրողը պարզվում է մասնագիտության հարցում, այնքան էլ չի կողմնորոշվել։ Չգիտես ինչպես ու չգիտես ինչու, այսօր էլ դերասան գործընկերոջ հետ իբր Արցախում է հյուրընկալվել, բայց ոչ թե լրագրողի խոսափողով, այլ զենքով ու զինվորական համազգեստով։ Բեմադրության սցենարը փոխվել է, լրագրողի դերը Իբրահիմի սրտով չէր։ Ծանոթացեք, տիկին ազնիվն է։ Էն էլ ինչ հայ, պատերազմի ժամանակ խանութում ու ամայի դաշտում վաճառող է աշխատում, թե ինչ է վաճառում և ում պարզ չէ, բայց պարզ նկատելի է թատրոնի կուլիսներից գտնված տիկին ազնիվի գունավոր ծածկոցի տակից աչք ծակող ադրբեջանական համազգեստը։ Խոստովանեք, բեմականացման վրա կարելի էր մի քիչ ավելի երկար աշխատել։ Հասկանալի է, զորատեսակը նոր է, փորձնել պակաս, չնայած հին զորատեսակներն էլ առանձնապես չեն փայլում։ Իբրահիմ Հովանես Պարաշյան, Զինուշ։